Եվ դա ստացվել է ԱԺ պատգամավոր Գեղամ Մանուկյան, ես ԱԺ պատգամավոր Գեղամ Մանուկյանս պատրաստ եմ երաշխավորել, որ թիվ ՀԿԴ 0332 0125 քրեական վարույթով մեղադրյալի կարգավիճակ ունեցող Վարդան Ղուկասյանը քննության ընթացքում կդրսևորի պատշաճ վարքագիծ, կկատարի օրենքով իր վրա դրված պարտականությունները։ Պարոն Մանուկյան, պնդում եք ներկայացված Պնդում եմ պատվարժան դատարան, բայց կուզեի մի քանի կարծիք տալ։ Նախ պատվարժան դատարան, մենք ներկայացնում ենք մի ազգային ժողով, որի աչքի առաջ արդեն տևական ժամանակ տեղի է ունենում հանցագործությունը։ Մեր աչքի առաջ է եղել, որ Նիկոլ Փաշինյանը համակարգչով ստատուսներ է գրել Սամվել Կարապետյանի մասին, եւ ազգային ժողովի դահլիճից դուրս ենք եկել, ահա ոստիկանությունը Սամվել Կարապետյանի տանն էր ու հիմա ինքը գտնվում է անազատության մեջ։ Մենք ենք եղել ազգային ժողովի դահլիճում, որտեղ Նիկոլ Փաշինյանը սպառնում էր Վարդան Ղուկասյանին ու այդ պաշտպանները խոսեցին ու Վարդան Ղուկասյանի դեմ տեղի ունեցավ այդ հարձակումը։ Մհեր Մելքոնյանի հետ եղել ենք Գյումրիի քաղաքապետարանում այն պահին, որ ամբողջ Հայաստանի ոստիկանական համակարգը լցրել էին Գյումրի։ Ու պետք է անկեղծ ասեմ, եթե Վարդան Ղուկասյանը այդ օրը չցանկանար որևէ կերպ իրավապահներին ենթարկվել, վստահեցնում եմ, որ դժվար թե որևէ մեկը կարողանա նրան քաղաքապետարանից հանել, որպեսզի որևէ բախում չլինի, որպեսզի ամեն ինչ լինի օրինականության շրջանակներում, Վարդան Ղուկասյանը ինքնակամ ներկայացավ։ Ես եղել եմ պատգամավոր, որ 2 օր շարունակ Հայաստանի տարբեր ժամանակավոր մեկուսարաններում գնացել եմ այդ խեղճուկ կրակ գյումրեցիներին հատիկ-հատիկ տեսել եմ։ Զիբի աղբի մեքենայի վարորդ, հավաքարար, խնդիր, հոգեկան խնդիր ունեցող, որոնց տասնյակներով բռնել են լոկ մի բանի համար, որ ասեմ Վարդան Ղուկասյանը կազմակերպել է զանգվածային անկարգություններ։ Այդ բոլոր մարդիկ խեղճ ու կրակ, արդեն անեկդոտ էր դառել, այդ ագնետուշիտելի համար առավոտը պարեկները բռնել են, իրիկուն արդեն մեղադրանք առաջադրված բոլորին մեկուսացրել են։ Եվ այս առումով իրականում նայեք, պաշտպանները միջնորդում են տնային կալանք եւ այլ խափանման միջոցներ, հանրային մեղադրողն էլ հղում է տալիս, որ կարող է վկաների վրա ազդել։ Նախ, դատարանների կողմից տևական ժամանակ Հայաստանում այլևս քաղաքական նպատակներով կա եւս մի պատժի տեսակ, դա կոչվում է տեսակցությունների վրա արգելք։ Ես որպես ազգային ժողովի պատգամավոր իրավունք չեմ ունենում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն այցելել։ Տեղյակ պահեմ, որ հիմա ազգային ժողովում նախագիծ ենք շրջանառում, որպեսզի արգելքը պատգամավորների վրա չտարածվի։ Ինչի համար են անում։ Ուղղակի քաղաքական պատճառով ավելի խիստ պատժելու։ Այստեղ հանրային պաշտպանը ասում է, թե վկայի վրա կարող է ազդեցություն ունենալ։ Ենթադրենք կա այդպիսի վկա։ Վարդան Ղուկասյանը անազատության մեջ է, տեսակցությունների վրա արգելք կա։ Ավելացրեք, ընտանիքի անդամներն չտեսնի։ Եթե թող հանրային մեղադրողը մի հատ վկայի անուն տա, այդ վկայի ցուցմունքը հալյուցինացիան փոխենք։ Վարդան Ղուկասյանի ազատության մակարդակի հետ կապ չունի վկայի ազդեցություն։ Նույն այս հակակոռուպցիոն դատարանում արդեն 3 տարուց ավել մի գործ է քննվում, որի մասին 100 անգամ ազգային ժողովում խոսել է։ 170 քանի վկայի անվան տակ, պատճառաբանել է, որ 170 քանի վկա կան, զինվորականներ, կեսը Հայաստանում չեն, 3 տարի Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի պահում էին անազատության մեջ, էլի նույն պատճառով, որտեղ Նիկոլ Փաշինյանը նրան կարգել էր որպես մեղադրյալ։ Եվ այս առումով որևէ խափանման միջոց սահմանափակում չի մտցնում, իսկ պատգամավորների երաշխավորությունը ամեն մեկս գիտակցում է մեր խոսքի արժեքը։ Եվ այս առումով այն պատասխանատվությունը բարոյական, քաղաքական, որ ունի Վարդան Ղուկասյանը գյումրեցիների առաջ, եւս միացնում ենք մեր անհատական որպես պատգամավոր, որպես կուսակցության անդամ, Հայաստանի ամենամեծ ընդդիմադիր խմբակցության անդամ, այդ ամբողջ պատասխանատվությունը, որպեսզի գիտեք, իրականում շատ կարճ ասել, 18 թվականից Հայաստանում մի մարդ հարձակվում է ձեր դատական համակարգի վրա։ Դրա համար Դավիթ Գրիգորյանը, ձեր կոլեգա, մինչև հիմա իր իրավունքներն է պաշտպանում, պաշտպանելով ամբողջ դատական համակարգ, հարձակվում է զինվորականության վրա, հարձակվում է տեղական ինքնակառավարման վրա։ Աբսուրդ է, բայց Հայաստանի երկու խոշոր, երկրորդ, երրորդ քաղաքների քաղաքապետերը քաղաքական նպատակով անազատության մեջ են հայտնվում։ Լավ, հանուն մեր երեխեքի ապագայի կտրենք այս մի տեղ, ասենք որ չէ, կարող որոշում կայացնենք կոնկրետ Վարդան Ղուկասյանի խափանման միջոցը փոխելու համար, այսքանը։